Հայաստանի պետական սիմֆոնիկ նվագախումբը այս օրերին մասնակցում է Արաբական Միացյալ Էմիրությունների Դուբայ քաղաքի կինոերաժշտության փառատոնին։ Սկզբում ներկայացվել է իտալացի լեգենդար կոմպոզիտոր Ենիո Մորիկոնեի կինոերաժշտությունը։ Աստղային պատերազմներ խորագրով մայիսի 11-ի համերգի ընթացքում հնչել է ամերիկացի կոմպոզիտոր Ջոն Ուիլյամսի երաժշտությունը։ Հայաստանի ազգային պատկերասրահը դասարվեստ կրթամշակութային ծրագրի գարնանային փուլն սկսել է Արմավիրի մարզում։ Աշակերտներին ներկայացնում են բարձրարվեստ ստեղծագործություններ։ Դպրոցականները հնարավորություն են ունենում ծանոթանալու Հայաստանի ազգային պատկերասրահի գործունեությանը, կառուցվածքին, ցուցանմուշների պահպանման հատուկ կանոններին։ Հենց դպրոցներում երեխաները տեսնում են թանգարանի ցուցանմուշները, ծանոթանում են դրանց հեղինակներին ու պատմությանը։ Դասարվեստ կրթամշակութային ծրագիրն անցկացվում է կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարության աջակցությամբ։ Հայաստանի ազգային ֆիլհարմոնիկ նվագախմբի հետ Արամ Խաչատրյան համերգասրահում մայիսի 5-ին ելույթ են ունեցել ջութակահար, Հայաստանի վաստակավոր արտիստ Սերգեյ Խաչատրյանը և մեներքիչ Եվգենի Ստավինսկին։ Հնչել է Շոստակովիչի երաժշտությունը, համերգը ղեկավարել է Էդուարդ Թոփչյանը։ Երևանի Մատենադարանի հրատարակչությունը լույս է ընծայել ավագ գիտաշխատող բանասիրական գիտությունների թեկնածու Հայկ Համբարձումյանի «Հացն ու գինին», «Որսը», «Խնջույքն ու սննդային կոդերը», «Սասնա ծռեր» էպոսում և «Հայ Միջնադարյան գրականության մեջ» մնագրությունը։ Գրքում «Հայ Միջնադարյան գրականության» և «Սասնա ծռեր» դյուտյասներկության համեմատական քննությամբ ներկայացվում են էպիկական ու գրական հերոսների սննդի հայթայթման ձևերը։ Հատկապես որսորդությունը, սննդային նախապատվությունները, հիշատակվող կերակրատեսակների օգտագործման կերպն ու ժամանակը։ Անդրադարձ է կատարվում կերակրատեսակների ու սննդային կոդերի կենցաղային, ծիսական ու գեղարվեստական նշանակությանն ու գործառույթներին։ Գրքի խմբագիրը Գոհար Մուրադյանն է։ Վենետիկում Մխիթար Աբահոր մահվան 275-ամյակին նվիրված միջոցառումների շրջանակում տեղի է ունեցել Կոմիտասի անվան ազգային քարյակի համերգը։ Մխիթարյան միաբանության կողմից քարյակին հիմնադրման 100-ամյակի կապակցությամբ հուշամեդալ է շնորվել։ Կոմիտասի անվան քարյակը հիմնադրվել է 1924-ին Մոսկվայի կոնսերվատորիայի հայ տաղանդավոր ուսանողների նախաձեռնությամբ։ Քարյակը հայ երաժշտությունը ներկայացրել է ավելի քան 50 երկրում։ Վենետիկյան համերգը տեղի է ունեցել կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարության աջակցությամբ։ Հայաստանի նկարիչների միությունում կայացել է «Խաղաղության գույնը» բարեկորցական ցուցահանդես-վաճառքը։ Ցուցադրվել են ավելի քան 100 արվեստագետների նվիրաբերված աշխատանքներ, որոնց ընդհանուր արժեքը գնահատվում է ավելի քան 40 միլիոն դրամ։ Մեկ շաբաթյա ցուցահանդեսի ընթացքում յուրաքանչյուր աշխատանք հասանելի էր խորհրդանշական 150 000 դրամով։ Մայիսի 13-ին ժամը 19:30-ին Արամ Խաչատրյան համերգասրահում կկայանա Էլվիս Փրեսլիի և Ֆրեդի Մերկուրիի լավագույն հիթեր խորագրով համերգ։ Բեմում կլինեն Հայաստանի պետական կամերային նվագախումբը, իտալացի սաքսոֆոնահար դիրիժոր Ֆեդերիկո Մոնդելչին և տրոմբոնահար Մասիմո Մորգանտին։ Կհնչեն Փրեսլիի և Մերկուրիի լավագույն երգերի գործիքային կատարումները։ Ուիլյամ Գիբսոնի հրաշագործը դրամայի հիմքում կույր և խուլ գրող ամերիկացի հասարակական գործիչ Հելեն Քելերի մանկության պատմությունն է, որն իր ուսուցչուհու Էնի Սուլիվենի շնորհիվ կարողանում է հաղորդակցվել արտաքին աշխարհի հետ։ Ներկայացման մեջ հնչեցված համամարտկային խնդիրներն այսօր հասարակության համար առաջնային հարցեր են, որոնց պատասխաններն ու դեղատոմսը կարելի է գտնել հրաշագործը հոգեբանական դրամայում։ Ներկայացումը կարելի է դիտել մայիսի 14-ին Սոս Սարգսյանի անվան համազգային թատրոնում, ժամը 19:30-ին։ Բեմադրությունը Նիկոլայ Ծատուրյանի։ Հակոբ Պարոնյանի անվան երաժշտական կոմեդիայի թատրոնը Երվանդ Ղազանչյան թատերասրահում պրեմիերա է ներկայացրել։ Դանիել Քիզի «Ծաղիկներ» Էլջերնոնի համար բեմադրության հեղինակը և ռեժիսորը Սամսոն Մովսիսյանն է։ Ստեղծագործությունը անգրագետին հանճար և հանճարին անգրագետ դարձնող գիտափորձի մասին է։ Ներկայացումը կարելի է դիտել մայիսի 16-ին և 30-ին, սկիզբը ժամը 20-ին։
Խաչմերուկներ, ժամանակակից երաժշտության օրեր Հայաստանում։ Միջազգային փառատոն այս տարի կանցկացվի ապրիլի 29-ից մայիսի 16-ը Երևանում եւ Դիլիջանում։ 7-րդ անգամ կազմակերպվող փառատոնը կրում է հայկական խճանկար խորագիրը։ Փառատոնի նպատակն է Հայաստանում ներկայացնել համաշխարհային ժամանակակից ակադեմիական երաժշտության նշանակալից ստեղծագործությունները։ Մայիսի 17-ին Ալեքսանդր Սպենդիարյանի անվան օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոնում կներկայացվի Արմեն Տիգրանյանի «Անուշ» օպերան։ Ներկայացման բեմադրող ռեժիսոր Գեղամ Գրիգորյան, երաժշտական ղեկավար և դիրիժոր Կարեն Դուրգարյան, պարերի բեմադրությունը Վիլեն Գալստյանի։ Ներկայացման սկիզբը ժամը 19-ին։ Մայիսի 17-ին ժամը 19-ին Հակոբ Պարոնյանի անվան երաժշտական կոմեդիայի թատրոնում կարելի է ներկա լինել Համլետ համերգ ներկայացման։ Շեքսպիրի ողբերգության և Շոստակովիչի երաժշտության համադրությունը կներկայացնեն հանրահայտ ռուս դերասան Եվգենի Միրոնովը և Հայաստանի պետական սիմֆոնիկ նվագախումբը՝ գեղարվեստական ղեկավար և գլխավոր դիրիժոր Սերգեյ Սմբատյանի ղեկավարությամբ։ Մայիսի 22-ին Հայկական բարեգործական ընդհանուր միությունը հրավիրում է Ավետիս Լարային Քարյակի համերգին։ Համույթը հանդես կգա նվիրում Դվորժակին համերգային ծրագրով։ Համերգը տեղի կունենա Հայաստանի բարեգործական ընդհանուր միության Հայաստանի դահլիճում։ Ծրագրում Անտոնին Դվորժակի ամերիկյան թիվ 12 լարային կվարտետն է և թիվ 2 դաշնամուրային կվինտետը։ Համերգի սկիզբը ժամը 19-ին, մուտքն ազատ է։ Երևանյան հեռանկարներ 25-րդ միջազգային երաժշտական փառատոնը շարունակում է ներկայացնել իրադարձային համերգների շարքը։ Մայիսի 26-ին ժամը 19-ին Կարեն Դեմիրճյանի անվան մարզահամերգային համալիրում կներկայացվի լեգենդար Ենյո Մորիկոնեի հեղինակային ծրագիրը։ Օսկարակիր կոմպոզիտորի գլուխգործոցները կհնչեն Ռոմա Սինֆոնիետա նվագախմբի կատարմամբ։ Դիրիժոր Անդրեա Մորիկոնե։